你好，我很好。一二三四五六七八九十。Սեզանից քչերը երևի հասկացան, թե այս երեխաներն ինչ լեզվով և ինչ ասացին, բայց նրանցից մեկը չինարենով բարևեց, հարցրեց ինչպես ենք, իսկ մյուսը հաշվեց մեկից մինչև տասը։ Առաջին հայացքից բարդ ու դժվարին թվացող չինարենին այստեղ բոլորն են քիչ թե շատ տիրապետում, ու սա Չեխովի անվան թիվ 55 հիմնական դպրոցն է։ Այստեղ մեր մոտ 5-րդ դասարանից առարկա է, մենք սովորում ենք։ Եթե սիրում ես և ուզում ես, ահա։ Երեք բան երբեք չի վերադառնում. ժամանակը, խոսքը, հնարավորությունը։ Այդ իսկ պատճառով մի կորցրու ժամանակը, ընտրիր բարերը և բաց մի թող հնարավորությունը։ Հետևելով Կոնֆուցիոսի իմաստուն մտքերին, այստեղ ոչ ոք հնարավորությունը բաց չի թողնում սովորելու և զարգանալու համար։ Հիմա ես ներկում եմ տարեր։ Չինարեն տարեր։ Այո։ Ես չգիտեմ նրա անունը, բայց սովորացնում եմ ես։ Դեռևս մեր թվարկությունից առաջ ապրած ու բարոյական արժեքներով հասարակություն ստեղծելու առաջարկ առած Կոնֆուցիոսի անունով էլ Հայաստանում առաջին անգամ Չեխովի անվան թիվ 55 հիմնական դպրոցում Հայաստանի Հանրապետությունում Չինաստանի դեսպանության և Կոնֆուցիոսի ինստիտուտի հայաստանյան մասնաճյուղի աջակցությամբ դասարան բացվեց։ Սա ճանապարհ է դեպի աշխարհում շատ-շատ կարևոր նվաճումներ ունենալու։ Պատմությամբ եմ լցված, որ Երևանի Չեխովի անվան համար 55 դպրոցը այս նվաճումների նախաձեռնողն է ամիսանում, այս փայլուն գաղափարին։ Դպրոցի աշակերտների հետ շփվելուց և նրանց ունակություններին ծանոթանալուց հետո Հայաստանում Չինաստանի դեսպանը կատակում է 8-րդ տարի չինարենը ելույթ ունենալու, այն էլ առանց թարգմանչի։ Я знаю здесь как традиция имени Чехова углублена, ребята, школьники изучают русский язык. И я надеюсь и уверен, что со временем по мере повышения уровня преподавания китайского языка, а такой процесс реально происходит, в будущем году я просто буду выступать на китайском языке, причем без перевода. Դեսպանի ելույթից հետո ավելի ոգևորված չինական գարնան Ավետիս միջոցառման շրջանակում դպրոցի աշակերտները ներկայացրեցին մանկական ներկայացում բեմադրված չինարենով։ Կոնֆուցիոսի բոլոր մասնակիցների ջերմակի ողջույն։